Տիկին Ծովիկ, պատմեք ինչպես գտաք ձեր կեսին, ձեր ամուսնուն։ Ոնց ծանոթացաք։ Ամուսինս գյուղում աչքի ընկնող տղա էր։ Շատ առաջադեմ, հասարակության մեջ անուն ուներ, բայց պատերազմի պատճառով մայրը չէր թողել գնա սովորելու։ Հենց որ զինկոմիսարիատից կանչում էին, հեռացնում էր գյուղից տղային, որ այն մի տղան կորել էր, զոհվել էր, ասում էր, «Էս մեկը գոնե մնա»։ Միասին էինք գնում, ահագին ճանապարհ էր։ Ոտքով գնում էինք, ոտքով վերադառնում։ Միասին գնում էինք, գալիս էինք, մեր աղջիկներից մեկին սիրահետում էր։ Հետո ոնց եղավ, այդ աղջիկը ուրիշի հետ ամուսնացավ, սա շատ տխուր էր, մեղքս եկավ, ասի, ինչի ես տխրում, դե եթե նա նվիրված էր, կմնար, ուրեմն մի մտածի, ուրեմն նա քեզ նվիրված չի եղել։ Դու մի ասի, սա արդեն մտածում ա, ու 2 տարի այդպես գնում են, գալիս են մեր տուն, ոչ մամաս ա տալի, ոչ ես եմ ուզում։ Ասում է, իմ ընկերն ա ինքը։ Վերջը եկան տուն բարեկամներով, զոռով արաղը լցրին, խմեցին, իբր ինձ նշան էր։ Ասի, ինչքան ուզում եք խմեք, մինչև չսովորի չեմ ուզելու։ Եվ ուղարկեցի սովորելու։ Ուր ուղարկեցիք, որ ինչ մասնագետ դառնա։ Ֆինանսական ուսումնարան։ Լավ ավարտեց, ուղարկեցին Ալավերդի։ Արդեն մի երեխաս կար, երեխային գրկեցի, կեսօրս իհարկե չէր թողնում գնամ, բայց տղեն ասեց, բա ես մենակ ոնց եմ անելու։ Տիկին Ծովիկ, կորուստները ոնց հաղթահարեն մարդիկ։ Դուք ձեր ամուսնուն եք կորցրել 33 տարեկանում, որդուն եք կորցրել, ինչպես մարդը Աշխատանքը ինձ պահեց, աշխատանքը։ Գործի տեղը պետք է ես ամեն բան տեղը լինի, պակաս բան չլինի, որ ինձ հանկարծ դիտողություն չանեն։ Իմիջիայլոց իմ ուսուցիչներն էին բոլորը, իմ ուժերը գիտեին, բայց դե համենայն դեպս էլի չէի ուզում, որ դիտողություն անեն։ Դրսևորում էի ոնց որ պետք է, ես ցույց էլ չէի տալի, թե ինչ եմ։ Մենակ մի օր շատ տխրեցի, գնում էի աշխատանքի, դեմս դուրս եկավ ֆինանսական կոլեկտիվը, բոլորը կային, ինքը չկար։ Այդ մոմենտին աչքերս մթնեց, քիչ էր մնում ընկնեի, հազիվ ինձ պահեցի ու հազիվ ինձ գցեցի դպրոց։ Այդ ընկերուհիներս ինչ ա պատահել, ինչ ա պատահել, հիմա ոչ չէի կարողանում ասեմ ինչ ա պատահել։ Այդպես մոմենտ էր էլի անցավ գնաց, բայց շատ ուշադիր էին կոլեկտիվն էլ, քաղաքի բնակիչներն էլ, ծնողներս էլ, անգամ իմանում էին ինչ պակաս ունեմ, մեկ էլ տենում էի, ուղարկեցին։ 33 տարեկանում եք կորցրել ձեր ամուսնուն, երբևիցե մտքով չի անցել նորից անձնական կյանքը կառուցել։ Չէ, ամոթ եմ համարել։ Ոնց կարելի էր նրա հիշատակը մոռանալ նորից ամուսնանալ, բա իմ երեխեքը, բա երեք երեխա եմ ունեցել, բա կարելի էր թողնել, չէր կարելի։ Չէ, բոլորովին մտքովս չի անցել։ Ամուսնուց հետո էլ չգործեցի, որովհետև ես ժամանակ չունեի։ Հազիվ տուն, տան գործ, վար, ցանք։ Շատ դժվար էր։ Շատ։ Չնայած օգնողներ շատ եղան։ Ամբողջ քաղաքը իմ թիկունքին կանգնեց, որովհետև իրան շատ հարգում էին, սիրում էին։ Տունը կիսատ էր, մի օր էլ չի քնել մեջը։ Հանկարծամահ եղավ ու ամեն ինչ կիսատ պռատ, ամբողջ քաղաքը մինչև քառասունքը տունը կարգի գցեց ու գնացին ընկերները մեր գույքը, որտեղ որ ապրում էի, վարձու տան էինք ապրում քաղաքում, բերեցին մեջ գցեցին, հիմա ինձ ուզում են բերեն, Ասում եմ, չեմ գնա, ես այդտեղ չեմ կարա ապրեմ, բայց ընկերները ասեցին, ինչ ես ասում, այդ մարդը այդ տան համար ա զոհվել, այդ տան մեջ ա իրան էներգիան դրել, ոնց չես ապրի, կգնաս։ Կեսրարս Ռուբիկին դրեց ձիու վրա, ուտելիք վերցրեց, գյուղից երկու երեխու ձեռները բռնած, այն մեկն էլ ձիու վրա, կեսրարս բերեց։ Ծեր էին, բայց հույս էին, կեսրուս էլ, կեսրարս էլ, լավ օգնեցին, ուտելիքով, յուղով, պանիրով, հա, մինչև որ մի քիչ ես ինձ հավաքեցի։ Մինչև հիմա էլ սպասում եմ, հենց գիտեմ կենդանի ա կգա, որովհետև ոչ հիվանդացավ, ոչ մի բան, գիշերը հանկարծ այդպես եղավ։ Դժվար ուզեցիք, բայց շատ էիք սիրում իրար։ Երևի, երևի ես ինչ գիտեմ, սերը, չգիտեմ ինչ ասեմ, սերը թե նվիրվածություն էր, շատ նվիրված եմ եղել, շատ։ Նրա ամեն մի, մինչև անգամ մի բուռ հող էին վեր կալել, մեջքս թափել մեծերը, թե խի չգիտեմ, որ մտամ հանգստանամ։ Այդ հողը երկար տարիներ պահում էի, ոչ մեկին էլ չէի ասում։ Հետո ես իմ վիշտը ցույց չէի տալի, երեխեքս էլ չէի ուզում։ Ռուբիկը գիշերն էր սենց անում, տենալալած եմ լմթել չորա։ Հա, այդպես։ Ռուբենը ձեզ պահեց։ Հա, հա, մինչև հիմա էլ պահում ա, մինչև հիմա էլ ուշադրության կենտրոնում, ամեն ինչով, ինչը պակաս ա, բերանիցս դուրս չեկած, կա։ Շատ ուշադիր են, աղջիկս էլ, մեծ տղաս մահացավ, կյանքը սիրող տղա էր, լավ շրջապատ ուներ, լավ ընկերներ ուներ, այդ ընկերների նվիրվածությունն էլ, գերնվիրվածությունը տնաքանդություն ա։ Չի կարելի գերնվիրված լինել ընկերությանը։ Չափ կա, շատ եմ տանջվել նրա վրա, քան թե աղջկաս ու Ռուբիկի։ Առանձին էր ապրում։ Ես մնացի, մնացի շշմած, չգիտեի ինչ անեմ, չգիտեի ոնց հաղթահարեմ։ Գերեզմանը աչքիս առաջին ա, տանից նայում եմ, էլ չեմ կարում գնամ։ Ծանր ա, ծանր ա, ավելի ծանր ա, քան ամուսնու կորուստը։ Ամուսնու կորուստը լա հինացել ա, մի կերպ հարմարվել եմ։ Իրան էլ հիշում եմ, շատ եմ հիշում էլի, այնքան եմ շատ տանջվել իրան վրա։ Իմ աշխատանքի մեծ մասը նրա վրա ա գնացել։ Եթե նա Ռուբիկի նման ինձ թև տար, քանի հենց տուն կկառուցեինք։ Այդպես, հիմա հենց գիտես մոռանում եմ տղայիս, չեմ մոռանում, չեմ մոռանում։